Demek yapalım. Bas. Bas bas çetor topu da bana. Kanka. Bes bus bus ver o kısı. Aa. Çi kara kar. Basi. Basi bu adı. Sırf bu mela bu. Baş. Թողեք թողեք մենակ փրկարարներին թողեք փրկարարներին իրա դուք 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 ջան խնդրեմ կօգնեք Գեր թող փրկարարին էլի փրկարար փորձում դու չունես ես չունեմ Ալի ալի ապրես ալի շատ ապրես ապրես ալի դավիթ ջան ապրես ալի ալի Որի վանդանոց եք տեղափոխում Գրիգոր Լուսավորիչ Տավ ընդե պայն, որ ֆրաս տաբողությունը։ Այ, տղայ։ Այ, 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 այ
Սենց, սենց է վրալու։ Չես կարա ասնես։ Չես չի կարա։ Նորմալ է, արի պահել ենք, արի կասես։ Արի կոս կարա ասնես։ Արի, արի ես մարդ ուշտար։ Արի մեկ քույտ եք արի։ Բաչ կա, մարդիկ հետո քրդեմի տակը խփած եմ եք արդեն։ Ստեն, բախտեն բանի չկա, չէ՞։ Քրիստիանը ծածը, դեղով Դո ներս օգրությունը ցուցաբերում է, ընթացքում չի կարա։ Հա, ներսում համակարգը բան են ոնց որ միացնում։ Հա, Ճամփեն սառածա, չէ՞ եղե։ Բա, հեսա կասեն ճամփեն չոր է եղե, աղու ավազ լցած է եղե։ Հլը մի վարկյան հեսան ընգեր։ Երմեր։ Ողջույն, ողջույն։ Վարդում են ջան, մի վարկյան։ Հա, Երմեր։ Բարեն բանկ է, չէ նորմալ գրապարակ։
Ծառը չփայր, սենց գնում է։ Մի վիրավորին տարան Գրիգոր Լուսավորիչ, մյուսին որ հիվանդանոց։ Մեկինը Չարենցավանը հիվանդանոց, հա։ Բայց վարորդիկը չեք ավելի լավ է, չէ՞, քան դուք։ Բայց գլուխ են մնացած։ Բանկի դրամատարը փորձում է